Պահուկասյան, բարևձեզ։ Բարևձեզ։ Պահուկասյան, իրավունք հերթից են ձեզ զանգարում, Իլոնան է ձեզ հետ խոսում, ոնց եք։ Այդպես։ Պահուկասյան, հետաքրքիր է ձեր տեսակետը որպես գյումրեցի, որպես օրենսդիր, ստեղծված իրավիճակի հետ կապված, ո՞րն եք տեսնում ելքը։ Միանշանակ Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարությունը պետք է հրաժարական տան, միանշանակ։ Պան Հուկասյան, մենք մարդիկ, ինչպեսի մարդիկ պիտի կան, որոնք պետական կառույցներում այդպես այնպես են աշխատել կամ ասենք չեն աշխատել, այդ հետագայում գնայինք, բայց որ հիմա այս մարդը եւ այդ կառավարությունը պետք է գնա, այդ փաստ է, իսկ հետական ցույց կտա։ Պան Հուկասյան, մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանի համար, օրինակ, Կաթողիկոսի հորդորը, Արամայի հորդորը ըստեյության կարծիքներ են։ Նա այդ մասին խոսեց ազգային ժողովի ամբիոնից, հա, որ նրա համար դրանք ընդհանրապես կարծիքներ են։ Դուք աստվածավախ մարդ եք, մշտապես հոգևոր կյանքին առաջնային տեղ եք տվել։ Այո, ամենայն հայոց կաթողիկոսի խոսքը եւ Կիլիկիո մեծ ընտան Արամ առաջինի խոսքը եւ եպիսկոպոսների եւ հայոց առաքելական եկեղեցու խոսքը դա պիտի բոլորի համար ուղեցույց լինի եւ տաս լինի։ Պատահականություն չէ, որ ամբողջ եկեղեցին եւ կաթողիկոսները դեմնել է այդ Թավանջյան մարդու դիմաց։ Մեկը որ հող է հանձնել, մեկը որ այդքան երեսեքի կործանման մահի պատճառն է հանդիսացել, ոչ թե պիտի դուրս գա, այլ պիտի դափի Հայաստանի Հանրապետության Թավանջյանի օրենքով։ Դե Նիկոլ Փաշինյանը ասում է, որ պատրաստ է ժողովրդի դատաստանի առաջ կանգնել, բայց ասածը շատ քիչ է, պետք է ժողովուրդը հիմա ասի իր ասածը, արժեք չունի իր ասածը, ժողովրդի կարծիքն է կարևոր, հիմա ժողովուրդը պիտի ասի, իսկ վեհապարների խոսքը կարծիքը դա յուրաքանչյուր հայորդու համար, եթե իրոք իրենք հայ են, ուրեմն դա պիտի լինի ուղեցույց և իմ։ Պան Հուկասյան, հետաքրքիր է նաև ձեր տեսակետը Սիսիանի եկեղեցում տեղի ունեցած քահանայի եւ Նիկոլ Փաշինյանի միջև տեղի ունեցած միջոցը։ Յանոն Սիսիանի եկեղեցում տեղի ունեցած դեպքը վերջապես տեսանք մի հոգևորականի, որը առաջնորդվում է հայ առաքելական եկեղեցու եւ հավատավոր ժողովրդի այսպես սրտից մխած մի գործունեություն ծավալել, որ այդ ձերկը, որը ստորագրել է այս հողերի հետ հանձնումը թուրքերին, այդ ձերը երբեք չի կարելի սերմել։ Նմանատիպ մարդու ձերկը սերմելը հանցագործություն և այդ մարդ իրավունք չունի հայ առաքելական եկեղեցում է այսքան թափանցային մոմ բարելու, նրա մոմը, նրա աղոթքը չի բարձրանում առաստված, միայն բարձրանում է սատանայի մոտ, որի կսատանայի գործակալ է սորոսականների և ԼԳԿՏ-ի հովանավորն է բարձրանում այսպես, ազգային ժողովի ամբյոնից դա էր ասում։ Եվ այդ դենքերի գողության, որ այդքան մեղադրում են, այդքան բան են ասում, հետ սովորական է սպասում, հետո տարապես մի քիչ հայրենիք սիրով ինքնասեր մարդը, երբ որ իր կողքից բղավում են Դավաճան, գերինը կմտնի, ոչ թե կտանեք անտարբեր կանցնի մարդկանց կողմից, լուրջ մարդը այդպես այդպես կամրի, իսկ այս մարդում խայտառակություն է, հետո ամենախայտառակությունը նա է, որ սրան բերեցին ու նշանակեցին, այն դրանք էլ պիտի պատասխանտան, բոլորը սաղ գիտենք, թե ով նպաստեց որսակար, դրանք էլ ամենաշատը դրանք են երկիրը քանդել։ Պարոն Հուկասյան, բոլորը ասում են, բոլորը շատ լավ գիտենք, բայց հանրության հետ չեն գիտի։ Բոլորը լավ գիտեք, թե ով է սրան բերել, ով չգիտի, բոլոր ժողովրդը գիտի, խելքը դլոխը մարդը գնա հարցրա, բոլորը կասեն։ Եվ հիմա շատ շատերին տեսնում են, էլի որտեղ ինչ է անում, գիտեք, թե այսպես ժողովրդը բան էլի հիմա է, այսպես չի հասկանում, թե չէ Լեննականի չանով բերեք, Լեննականի չանոյին եք բան գալիս, որ նորից ձեղափոխություն անի։ Գիտեք, թե ինչ միած տղա էր, 7 ձայն առաջ չէր հավատում, նախկինների վարդ աշխատանքի երեսից սրանք բերեցին, դրեցին այդտեղ, որ նախկինները լավ աշխատեին, իսկ մարդը երկրի ղեկավար չէր լինի, մեկը միած զուգարան չի կարուցել, եկել դրել են երկրի ղեկավար, ձեր բանով է տեսել։
Դե այն ժամանակ ասաց, որ ժողովուրդն են։ Լրագրողներն էլ, որ մի քանի տարի, 10 տարի ճանապարհ ապրեն նոր դառնալ լրագրող, էդ էլ լավ կլինի։ Այսինքն փորձ ունենան, աշխատանք ունեն, աշխատած լինեն, ավարտած լինեն, ինչ որ ճանապարհ ապրած լինեն։ 3 միլիոն ժողովրդին պատահական մասում վերելեն, որ կյանքի մեջ միայն ծրանը վրա հոտվածներ գրելով փողի աշխատել, այդպիսի մարդում բերում դնում է, գոնե մի քիչ այլ թերի մարդ բերել, բերեին։ Ախինները։ Պարոն Հուկասյան, ոչ բոլոր լրագրողներն են։ Լավ է, հեքիաթները անցան, որ իհարկե ոչ բոլորի մասին են, որ խոսում ենք բոլորի մասին իրավունք էլ չունենք ասելու։ Իսկ որևիցե մի գյուղի, մի քաղաքի կամ ինչ որ մեկի համար ասենք ասում, բոլորի մասին մենք չենք ասում, մենք էլ ճանապարհ ապրել ենք։ Այդ մեծամասնությունը, որ այդպես է փաստը։ Պարոն Հուկասյան, իսկ փորձել եք խոսել ձեր գործընկերների Իմ քայլը խմբակցության պատգամավորների հետ և նրանց այսպես հասկացնել, որ իրականում պետք է նրանք գնան և որպիսի ստեղծված իրավիճակը գոնե ինչ-որ կերպով հնարավոր լինի։ Ազգային ժողովում ոչ թե այսպես խոսել ենք, այլ ընդհանուր առմամբ բարձրացնել ենք և Լուսավոր Հայաստանը և պատգամավորների խմբակցությունը շատ բաներ են ասել, մինչև հիմա ասում են, բայց ձայն լսել են։ Մի լավ աղջիկ կա, ունենց մի քանի հոգի կան, այդպես ոնց որ երևում է, որ ուզում են ինչ-որ մի բան անել, են այդ հավոք սրտի հետը լուրջ բան չենք տեսնում։ Պարոն Հուկասյան, ինչ եք կարծում, մինչև տարեվերջ Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտա։ Այո, անպայման կտա, ճիշտ ասած այս սցենարները տեսնում ենք, ինչ է կատարվում, սա սցենար է, չալոնի խոսքը կասի հանգիստ էլի։ Չալոն նորից ոնց որ բերեց հրել է, չալոն, ռենական են, չալո շունը կիշեց, չէ՞։ Այո։ Բայց շունը չբերեց իրեն, մի չալով էր, մեկ է ինքն էր, հիմի չալոյին ման են, գալիս, որ էլի գործունեություն ծավալի։ Շնորհակալ եմ, պարոն Հուկասյան։ Ողորմության, թողարկված ողորմյան ազգի սայոն, այդ կամ բա։ Շնորհակալ եմ, ստեսցուն ձեզ։ Ավել բաներ չկրես, չպատասեցնես, ինչ որ խոսեցինք, ձայնագրվեց, այդպես թող գնա։ Շատ լավ, պարոն Հուկասյան, շնորհակալ եմ։ Ուրեմն, ես ոչ Շնորհակալ եմ։ Love. Yeah. Stay tuned.